Սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր հավաքը մի շատ կարևոր նպատակ ունի։ Մենք այսօր հավաքվել ենք եւ երթ ենք նախաձեռնել զորակցություն հայտնելու Արցախում հիմա Բերձորի Միջանցքի փակ լինելու հետևանքով շրջափակման մեջ գտնվող մեր ավելի քան 120 000 հայրենակիցներին զորակցություն հայտնելու, ցույց տալու, որ Արցախը միայնակ չէ, որ մենք Արցախի կողքին ենք, մենք չենք համակերպելու այս անարդարության առաջ և շարունակելու ենք պայքարել հանուն Արցախի։ Ես այս շրջանում շատ մեծ հպարտություն զգացի, որպես երիտասարդ, որպես անարդարացիորեն համալսարանից հեռացված ուսանող, ուղղակի մասնակցություն էի ունենում իմ սերնդի շատ սերնդակից ուսանողների կազմակերպած բողոքի ակցիաներին ուղված այս անարդարության դեմ։ Հպարտություն էի զգում, որովհետև ևս մեկ անգամ համոզվեցի, որ մեր սերունդը լրել և համակերպել չգիտի։ Այսօրվա մեր ակցիան նաև մեկ խորագիր ունի։ Մենք մեր սլաքները ուղղելու ենք դեպի կառավարություն, ցույց տալու համար, որտեղ են նստած, որտեղ են թաքնված իրական մեղավորները և պատասխանատուները։ Մենք գիտենք և համոզված ենք, որ իրական այս իրավիճակի իրական մեղավորությունը, պատասխանատվությունը կրում են հենց պետական հայրերը, ովքեր պարտավոր էին ի պաշտոնե առաջնորդելու և ստանձնելու այդ պայքարը, բայց ինչ են անում նրանք, անում են ճիշտ հակառակը, ամեն ինչ անում են մեր թշնամու ճրաղացին ջուր լցնելու համար, օժանդակում են, ամեն կերպ օգնում են մեր թշնամուն, փորձում են թուլացնել մեզ, մեր պետությունը, փորձում են խլել մեզանից մեր սրբազան Արցախը և հանձնել թշնամուն։ Ես այսօր այս հարթակ օգտագործելով ուզում եմ ևս մեկ անգամ կոչվել իմ ընկերներին, իմ սերնդակիցներին, իմ կուրսեցիներին, իմ սերնդակից երիտասարդությանը, քանի որ մեր պարտականությունն է այս պայքարը առաջնորդելը, մեր պայքարը, մենք պարտավորություն ունենք, մենք իրավունք չունենք լրելու և համակերպելու։ 88-ին հենց մեր սերնդակիցները սկսեցին Արցախյան շարժումը, առաջնորդեցին, ազատագրեցին և մեզ նվիրեցին ազատ, անկախ Արցախը և հզոր Հայաստանը։ Հիմա մեր հայրենիքը վիրավոր է և հենց մեր սերնդի պարտքն է հրապարակներից մինչև ռազմաճակատ շարունակելու այդ պայքարը և վերադարձնելու մեր հայրենիքի երբեմնի հզորությունը։ Թուրքի առաջ ծնկած վարչապետները, պետական հայրերը, պատգամավորները անցողիկ են, նրանք հեռանալու են գնան և այս հողի վրա անգամ սեփական գերեզմանը չեն գտնելու։ Իսկ մեր պայքարը հավերժ է, մենք հասնելու ենք հաջողության և մեր հայրենիքը պատրաստ չենք լինելու զիջել թշնամուն։ Եվ ուրեմն, բռուսկները դեպի վեր, միասին բացականչեք, Արցախ, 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 Ար